Արտահերտում նույնքան արտահերտ քննարկումներով ազգային ժողովը սկսել է կառավարության նախաձեռնությամբ գումարված նիստը։ Ազգային ժողովի պատգամավորների ուշադրությունը այս անգամ ներկայացված են բացառապես կառավարության առաջարկած օրենքի նախագծերը։ Ազգային ժողովի արտահերտ նիստին պատգամավորները դժգոհեցին նախագծերի անցկացման արագ ընթացակարգերից։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր փոխնախագահ Միքայել Մելքումյանը շեշտեց, որ տեխնիկապես անհնար է կարևոր օրենքների մասին առաջարկներ ներկայացնել առաջարկված ռեժիմով։ Ձեր առաջարկված ռեժիմը, որ 3 ժամվա ընթացքում պետք է ատ անգամ գրավոր առաջարկ, համ հանձնաժողովը տա եզրակացություն, դուք ո՞նց եք պատկերացնում, այսինքն պատգամավորները պետք է տենք տան կարևորագույն առաջարկներ, օրենքների մասով գրավոր առաջարկներ, հանձնաժողովը հասցնի քննարկի եւ նորից, այսինքն 3 ժամվա ընթացքում տեխնիկապես դա անհնար է, սա մեկ, եւ երկրորդը, հարկային օրենսգիրքը դեռ չի մտել ուժի մեջ, դուք 1 տարի առաջ ֆինանսների նախարար էիք, չէ՞։ Այն ժամանակ ո՞նց է արմատական փոփոխություններ եք վերել, այսինքն ի՞նչ եք մտածել։ Այն ժամանակ, որ մենք ձեզ ասում ենք, այսինչ հարկային օրենսգիր կա, դուք ասում եք ամեն ինչ հաշվարկված է, չի մտել էլ ուժի մեջ, դուք վերել եք արմատական փոփոխություններ եք անում, այսինքն կարող ա մի 6 ամիս հետո էլ էլի վերեք հիմա էլ ձեր ներկայացրածը լուրջ փոփոխությունները ենթարկեք, դրա համար պետք է լուրջ մտածել և ամբողջական խորապես դիտարկումներ անել նոր այդ օրենքների նախագծերը վերել։ Երբ որ մենք ներկայացնում ենք օրենսգիրքը, միևնույն ժամանակ մենք նաև ասել ենք, եւ դա նաև վարչապետն է հայտարարել, որ իհարկե այս օրենսգիրքը մենք ներկայացնում ենք եւ էական քայլ առաջ ընթացել, բայց դա չի նշանակում, որ դա քարին գրված է, եւ այն դրական բարեփոխումները, որ պետք է արվի, որպեսզի մեր տնտեսվարողների կյանքը էլ ավելի հեշտացի, դա չպետք է անենք։ Հարկային օրենսգիրքը ներկայացնելու ժամանակ հիմնական տրամաբանությունը այն է, որ երկար ժամանակ ձեռնարկատերերի համար խաղի կանոնները պետք է փոխվեն։ Եթե մենք 6 ամիսը մի անգամ բերում ենք փոփոխություն, առավել եւս զավեշտալի է, որ հարկային օրենսգիրքը լուժի մեջ չի մտել, բերում եք փոփոխություն, դա թույլ է տալիս ենթադրելու, որ ամեն 6 ամիսը մեկ դուք վերելու եք փոփոխություններ, իսկ բիզնեսը մնալու է անորոշության մեջ։ Շահութահարկի մասին օրենքի փոփոխություններ կատարելու մասին օրինագծի քննարկման ժամանակ ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը ելույթ ունենալով նշեց, որ ամեն անգամ իշխանությունը փորձում է խաղի կանոնը հարմարեցնել իրենց։ Երբ որ անցնում էին կառավարման խորհրդանական մոդելին, ասում էին այն խայտարակ արատավոր ավանդույթը, որ քաղաքական տարվա ավարտին, դեկտեմբերին բոլոր կառավարությունները շփթը բերում եւ նախագծերը դակում են, հենվելով մեծամասնության ալարելու վրա եւ արագ, այսօր էլ տեսնում եք, անհանգիստ են շատերը, ասում են արագ վերջացրեք, դակենք, ավարտվենք, այս արատավոր ավանդույթը շարունակվում է, չեք տալիս հնարավորություն նախագծերը մանրամասն քննարկելու։ Պարոն Արամյան, եթե հիշում եք, հարկային փաթեթի քննարկման ժամանակ մեզ մեղադրում էին, որ մենք չենք ուզում հարկային խաղի արդար կանոններ սահմանենք, բայց արդար կանոնները սահմանել էիք, թողեիք աշխատեր այդ կանոնները, երբ որ այն ժամանակ մենք ասում էինք, որ խնդրահարույց է, որ վիճելի է, դուք մտածում էիք, որ մենակ դուք եք խելոք, մենակ դուք եք հասկանում, այստեղ նստած մարդիկ որևէ բան չենք հասկանում, բայց որ այդքան խելոք էիք, այդ ինչի եք հիմա բերում, օրենքը ուժի մեջ չմտած, նորից փորձում խաղի կանոն փոխել, կամ ինչ որ հատուկ մազոխիզմով եք տարապում, տպավորությունը այդպիսին է, կներեք, կամ տպավորությունը այդպիսին է, կամ ուղղակիորեն չգիտեք, որ խաղի կանոնն արդար, կամ ուղղակիորեն ամեն անգամ փորձում եք խաղի կանոնը հարմարեցնել ձեր ներքին խաղի կանոններին։ Սա ուղղակի անընդունելի է, բերել այսպես արագացված ռեժիմով լրջագույն նախագծեր, լրջագույն փաթեթներ, արագացված ռեժիմով փորձել դակել գնալ, որովհետև դահլիճում նստած մարդիկ ուղղակիորեն ձանձրանում են։ Խորհրդարանն արտահերտ նիստով քննարկել է նաև պետական պարտքի մասին օրենքի փոփոխություններ կատարելու հարցը։ Ֆինանսների նախարար Վարդան Արամյանը օրենքը ներկայացնելու ժամանակ վստահեցրեց, որ փաթեթի հիմնական գաղափարախոսությունն այն է, որ եղած հարկաբյուջետային կանոնները բավականին կոշտ են։ Կանոնը հետևյալն է. եթե քո կառավարության պարտք հնարացուցանիշը, նախորդ տարվա կառավարության պարտք հնարացուցանիշը գերազանցում է 40%-ը, հետևաբար դու պետք է ծր ագրեսիվ իրականացնես այնպիսի արգաբյուջետային քաղաքականություն, որ քո կապիտալ ծախսերը ավելին լինեն, քան քո պակասուրտն է։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Միքայել Մելքումյանը ֆինանսների նախարարից հետաքրքրվեց, թե արդյոք 2018 թվականի ընթացքում պետական պարտքի շեմն անցնելու է 60%-ը, թե ոչ։ Մենք 18 թվականի ընթացքում մեր պետական պարտքի շեմը հստակ անցնելու է 60%-ը, թե չէ, սա մեկ։ Երկրորդը, գոնե ձեր պաշտոնավարման տարիների ընթացքում ներգրաված վարկային միջոցները
Ինչպես են օգտագործվել, խնդրում եմ հնչեցնեք, արդյունավետ են օգտագործվել, թե չէ, իսկ եթե արդյունավետ չեն օգտագործվել, որոնք են դրա պատճառները, եւ երրորդը, որը բխում է երկրորդ հարցից, ինչ է կարծում, ինչու հասարակության մեջ անընդհատ չի հաղթահարվում այն տրամադրությունները, որ անընդհատ վարկային միջոցները ան արդյունավետ են մեղմ ասած օգտագործվում, ի՞նչն է պատճառը եւ ի՞նչ ջանքեր եք դուք գործադրում, որպեսզի այդ տրամադրությունները կարողանանք հաղթահարել։ Հիմա որպեսզի մենք ասենք արդյունավետ է թե ոչ, մենք պետք է ունենանք չափողականության գործիքներ։ Դրա լավագույն տարբերակը դա ծրագրային բյուջետավորման ձևաչափն է, որը մենք ներդնելու ենք 2019 թվականից։ Մենք բյուջեն ներկայացնելուց ներկայացրեցինք, որ կառավարության պարտքնահատուսանշ այս տարվա վերջ մենք ակնկալում ենք, որ կլինի 55.4% և 1%-ային կետով մենք ծրագրում ենք 2018 թվականի ընթացքում նվազեցում։ Խնդրում եմ հստակ ասեք, ինչ միջոցառումներ եք ձեռնարկում, որպեսզի վարկային ներգրաված միջոցները իրենց նպատակին ծառայեն հստակ և ձեր պաշտոնավարման ընթացքում արդյունավետ ծախսվել են, թե չէ, ասեք, այո կամ ոչ, պետք չէ ասել արդյունավետության համար ինչ չափողականության գործիքներ են պետք եւ այլն, ասում եք այո կամ ոչ, արդյունավետ են կամ ոչ արդյունավետ են, կամ կիսատ, պրատ արդյունավետ են, մի հատ էլ խնդրում եմ հստակ ասեք։ Այն բոլոր վարկային ծրագրերը, որոնք որ ձեր ասած անարդյունավետ են, դրանք ընկնում են blacklist սև ցուցակի մեջ։ Մենք Հայաստանը համարվում է best performer country, լավագույն ցուցանիշներ ունեցող երկիր։ 2018 թվականի հունվարի 1-ից հետո եկամտային հարկի վերադարձման հնարավորություններից ֆիզիկական անձինք կարող են օգտվել միայն մեկ անգամ, այդ թվում որպես համավարկառու։ Ծառուկյան խմբակցության պատգամավոր Իվետա Տոնոյանը ֆինանսների նախարարի տեղակալ Դավիթ Անանյանից հետաքրքրվեց եկամտային հարկի հնարավորություններից։ Հարգելի պարոն Անանյան, խոսքս կրկին անգամ վերաբերվում է եկամտահարկի հետ կապված հարցադրմանը, որտեղ հասարակության ամենատարբեր շրջանակներում շատ այսպես մեծ հետաքրքրություն կա այս հարցի հետ կապված, եւ առի թեղել է տարբեր շահառուների հետ խոսել այս մասին։ 2014 թվականին, երբ որ խորհրդարանական այս ամբիոնից ներկայացվում էր փոփոխությունների մասին այս օրինագիծը, կառավարության ներկայացուցիչները շատ մեծ ոգևորությամբ եւ խանդավառությամբ մատնանշում էին այն հանգամանքը, որ սա հնարավորություն է տալիս մեր ազգաբնակչությանը այսպես թոթափել փոքր շատ է սոցիալական բեռը, կնպաստի շինարարական ոլորտի աշխուժացմանը, որը իր հերթին կբերի տնտեսության զարգացմանը։ Ինչ փոխվեց այս ժամանակահատվածում? Կառավարությունը դադարեց ուզել ազգաբնակչության բեռի թեթևացում, դադարեց ուզել այսպես տնտեսության զարգացում կամ շինարարության ոլորտի աշխուժացում։ Մենք 3 տարվա ընթացքում կառավարությունը մի փոքր իր դիրքորոշումը փոփոխել է, որովհետև 3 տարվա մոնիտորինգի արդյունքում պարզվել է, որ սոցիալական բաղադրիչը այդ ռեֆորմի չի գործել ընդհանրապես։ Մենք հիմա ուզում ենք նպատակադրումը փոխել եւ ասել, որ եկեք զարգտանք սոցիալական բաղադրիչին, իրական շահառուներին օգնենք, ոչ թե գնողունակ մասային։ Մեր նպատակադրումը միայն սա է։ Իհարկե լավ նպատակադրում է, ուղղակի կարծում եմ, որ 3 տարին մի քիչ շատ ժամանակահատված էր դա հասկանալու համար, ավելի սեղմ ժամկետներում միգուցե հնարավոր էր անել, եւ տարեկան այդ 28 միլիարդից այսպես զերծ մնաց բեռից բյուջեի վրա։ Միգուցե Հայաստանի նորանկախ պատմության 25 տարիների ընթացքում տնտեսական բումը, ուզեք թե չուզեք, եղել է շինարարության աճի հաշվին, երբ որ համախառ ներքին արդյունքում հասել է 27.5%-ի։ Փողը, եթե մնա ձեր ասած պայմանական հարուստի մոտ, ինքը ոչ միտեղ չի գնալու։ Եթե ինքը դնում է շինարարության բնակարանի մեջ, պետքա թողել, որ ազատություն, որ ինքը դնի, այդ փողը գնալու է կամ դուրս, կամ ինչ-որ տեղ չի, ոչ միտեղ էլ չի գնալու։ Եվ շղթայական ամբողջ շղթան նայեք, շինարարություն, չգիտեմ, շինանյութերի արտադրություն եւ այլ աշխատողներ, ով ասել, որ մենակ այն կառուցվածներից են արդեն ձեռք բերելու։ Դուք չարաչար սխալում եք, կա վիճակագրություն, թե որտեղից կարող են ձեռք բերել։ Ազգային ժողովի արտահերթ նիստը կշարունակվի, վաղը պատգամավորները դեռ պետք է քննարկեն ամենաաղմկահարույց ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրինագիծը։ Գրիգոր Գևորգյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն,